Իրավիճակը իհարկե բարդ է, եւ ես ուզեմ շնորհակալություն խոսք ասեմ եւ մեր հասարակությանը, որը իսկապես այս իրավիճակում դիմանում է, որտեւ եւ ձմեռ է եւ արդեն ջուն է եկել եւ ցուրտ է եւ մենք ունենք խնդիրներ եւ սննդի հետ կապված եւ դեղերի հետ կապված եւ էլեկտրաէներգիայի հետ կապված հարցում հարևան երկիրը ոչ թե մենակ չի թողում ես ոչ մի ձեւով մենք ստանանք նորմալ սնունդ եւ մատակարարում մենք ունենք հիմա իրավիճակ, որ 2-րդ օրնա չեն թողում ես, մենք գնալ տեսնենք ինչն է հեղեղոթարը էլեկտրաէներգիայի ցանցում եւ վերականգնենք էլեկտրաէներգիայի մատակարումը Հայաստանից, կամ մենք ենթարկում ենք Ադրբեջանի մոտեցմանը եւ դառնում ենք Ադրբեջանի քաղաքացիներ, կամ մենք ստեյից դուրս ենք գալիս, կամ մենք ստեյ պայքարում ենք, փորձում ենք պահպանել մեր իրավունքը, ապրել մեր հողի վրա, մեր հայրենիքում, տենց ոչ ոք մենք ենք գտնում ճիշտ։ Դա շատ կարևոր է, որ ժողովրդի մեջ այս մոտեցումը կա, դա շատ ոգևորիչ է, եւ նույն ժամանակ մեզանից պահանջում է շատ իրանց հետ ազնիվ եւ անկեղծ լինել եւ պարտականություն եւ պատասխանատվություն, որ մենք վերցնենք մեր ստանդարտներին որպես ղեկավարներ։ Ես չեմ ուզում ոչ մեկին շնորհավորեմ պաշտոնի, որտեղ դա շնորհակալ այլ շնորհակալություն եմ ուզում ասել, որ դուք համաձայնվել եք դառնալ այս իրավիճակում նախարարներ եւ վերցնենք ստանդարտ ձեր վրա այդ պարտականությունները, որտեղ իսկապես շատ լուրջ պարտականություն եք վերցնել ձեր վրա։ Գիտեք, լավ խոսքեր կային, որ ժամանակին ծանր վիճակում Վիկտոր Ֆրանկլ ասել է, որ առաջինը ջարդում էին այն մարդիկ, որոնք թվում էր, որ սա շուտ է վերջանալու, հետո ջարդում էին այն մարդիկ, որոնք թվում էր, դա կյանքում չի վերջանալու այս իրավիճակը, եւ մենակ մնում էին այն մարդիկ, որոնք նորից գործանում էին։ Այդ միակ տարբերակը, որ ես իրավիճակում ենք կարանք իսկապես մեր կամքը չջարդվի, դա ամենօրվա գործը է։